Սուրեն Պապիկյանն այս իշխանության միակ adekvat մարդն է։ Մովսես Հակոբյան, այս կառավարության անդամներից լավագույնն է Սուրեն Պապիկյանը։ Իմ դիտարկմամբ, այս կառավարության մեջ միակ adekvat մարդն է, որն ինչ-որ горծե անում։ Այդ մասին news.am-ի հետ զրույցում զինված ուժերի գլխավոր штаബിն ղեկին պետ գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանն ասաց։ Հարցին թե արդյոք Հայաստանը պետք է դիմի ՀԱՊԿ-ին վարչապետի հայտարարության առնչությամբ, որ Ադրբեջանի զինված ուժերը ներխուժել է ՀՀ տարածք, Հակոբյանը նշਾਇաց այդտիսի հարցերին ես չեմ կարող պատասխանել։ Հակոբյանը նաև որևէ հակասություն չի տեսնում ԲՆ-ի 3-րդ վայ և ԱԽ-ի այսօրվա հայտարարությունների միջև։ 3-րդ վայ և այսօրվա հայտարարություններում տարբերություն չկա, գրել են, որ տեխնիկան չի ներխուժել, բայց չեն գրել, որ ստորաբաժանումները չեն ներխուժել։ Ես այդ տեղից հետեգություն կատարել եմ, որ ստորաբաժանումներն արդեն Հայաստանի հանրապետության տարածքում են։ Այսօրվա հայտարարությամբ էլ ասվում է տեխնիկայի աջակցությամբ։ Մեկը յուսին չի հակասում փաստն այն է, որ ադրբեջանցիները մեր տարածքում են։ Ինչ պետք է անի Բնան ստեղծված իրավիճակում երբ ադրբեջանական զունն ներխուժել է ՀՀ տարածք, ցանկը սահմանում է կոտորել, որին ունակ չեն, եթե դիմադրություն չլինի, իհարկե ներխուժելու են։ Դա բնորոշումը այսօրվա ռազմակայական ղեկավարության կadrային քաղաքականությունը երկրի պաշտպանությունը պաշտպանության նախարարը չի իրականացնում, այլ ՀՀ քաղաքացիները ամեն մեկն իր մասով, եթե լավ աշխاتی կը դիմադրի, եթե ոչ, ոչ, գերագույն հրամանատարը նույնպես ՀՀ քաղաքացի է եւ նրա պարտականությունն ամենից շատ են ասած Մովսես Հ Հավելենք, որ նախորդային պաշտպանության նախարարությունը իր տարածած հայտարարությունում գրել էր Սոցիալական ցանցերում տարածվող տեղեկատվությունները, թե սահմանային այդ հատվածում հայկական տարած կադրբեջանական զրահատեխնիկայի մտնել չեն համապատասխանում իրականությանը, միջդեր այսօր անվտանգության խորհրդի տարած հայտարարությունում ասվում է նոեմբերի 14-ին ժամը 13:00-ի սահմաններում հայ-ադրբեջանական սահմանագծի արևելյան տեղամասայից մեկում Ադրբեջանի զինված ուժերի ճորաбаժանումները, զրահատեխնիկայի աջակցությամբ ներխուժել են հայաստանի հարաբեդության ինքնիշխան տարածքը Մենք կարող ենք դիմադրել հարցակվել այդ մաքսակետերի վրա, բայց մեր խնդիրը երկրորդ պատերազմի մեջ ոչ մի դեպքում չներկայացվելն է։ Առաջին լրատվականի զերուցակիցն է քաղաքագետ Գարիկ Քերրյանը։ Պարոն Քերյան, մի քանի օր է ակտիվորեն քննարկվում է Ադրբեջանի որոշումը Ղորիս-Կապան հัตվածում մաքսակետեր տեղակայելու հետ կապված։ Հնչում են նաև գնահատականներ, որ առանց դեմարկացիա ու դելիմիտացիա իրականացնելու անհնար կլիներ նման որոշում կայացնել եւ ուժ է կանգախնի գործընթացներ այս պրոցեսի շուրջ։ Ինչ դիտարկումներ ունե՞ք։ Ես այն կարծիքին եմ, որ դեմարկացիան եւ դելիմիտացիան պետք է տեղի ունենան խորհրդային Հայաստանի եւ խորհրդային Ադրբեջանի քարտեզների հիմն առը։ Հիմա բոլոր ժամանակների քարտեզներով էլ ճանապարհի այդ հատվածը խորհրդային Ադրբեջանի տարածքում է եղել, իհարկե կարող է մի բան ճիշտ են գցել, մի բան սխալ։ Ես քարտեզագիտության նեղ մասնագետ չեմ, բայց ինչքան որ նայում եմ հայկական սովետական հանրագիտարանու մարկա քարտեզները, ճանապարհը այդ հատվածը մնում է Ադրբեջանի տարածքի մեջ։ Մենք ուրիշ ելք չունենք, ք Հայաստան պետությունը ելել ոչել անկախ ադրբեջան իսկ 1918-20 թվականներին ոչ մի սահմաններ չեն ելել օրինական միջպետական համաձայնությամբ կայացած բնականաբար պետք է ընդհանրել որ ինչքան էլ մեծ համար ցավոտ լինի որ այդ հատվածը մտնում է ադրբեջան հետո դուրս գալիս ադրբեջանի տարածքից պետք է նկատի ունենանք որ այդ ճանապարհները կառուցվել են այն ժամանակ երբ հայաստանն ու ադրբեջանը ելել են մի պետության մեջ մի հանրապետությունից միուսին ացնելը նմաններ նրան որ այսօր Երևանից գնաս օրինակ Գյումրի ես այդ ժամանակներում ապրել եմ եւ գիտեմ տական սահման ընդհանրապես չի եղել։ Ազատ տեղաշարժվեն ճանապարհները կառուցել են, ես նպատակահարմարության եւ ոչ ես տայն բանի թե այդ սահմանը որ հանրապետությունը մտնում, հիմա ադրբեջանցիները փաստացի ունեն որպես հաղթող կողմ առանց սահմանագծման որոշում են նախորոք վերցնել այնինչ կարող է իրենց պատկանել այդ 5 հարտեզներով, որն է մեր խնդիրը այո դարբեթի սակետներ կան հայկական հնարավոր գործողությունների հետ կապված ընդհանուր ինչև ռազմական գործողությունների դիմելը մենք իհարկե կարող ենք դիմадնել այդ ճնշմանը կիրառել զինված ուժ հարցակվել այդ մաքսակետերի վրա բայց մեր խնդիրը հիմա դա չէ մեր խնդիրն այն է որ հայաստանը որպես պարտված պետությունից դուրս գա երկրորդ պատերազմի վտանգից ադրբեջանի հիմա շատ զառնատու կլինի որ հայաստանը գնա այնքան ինչի գործողությունների որ ներքաշվի երկրորդ պատերազմի մեջ իսկ երկրորդ պատերազմի մեջ ներքաշվելուց հետո մենք կարող ենք Փարկասո երկիրը կարողացավ կառուցել Այլենդրանքային ճանապարհը, տրանսպորտային հաղորդակցությունը ըստեության շարունակվում է, չի դա ثارել Սյունիկում չկան կոլապսի խառնաշփոթի երևույթներ, բայց արդյոք մենք պետք է հրաժարվենք այդ ճանապարհից։ Ինչ thmում է ոչ։ Պարզապես այստեղ արդեն ճարմանագծման եւ շահմանազատման ճանապարհին պետք է գնալ ողջամիտ փողծիչումների հնարավոր Ադրբեջանի համար մեկ ուրիշ հատված շատ ավելի մեծ նշանակություն ունի, քան մի 20 կիլոմետր ճանապարհ մեկ ուրիշ վայրում իր համար ավ այդ բերել այդ ճանապարը, որը գլեգորիսը կապանին կապող կապուղի, որը կնպաստի մեր բեռնափոխադրումներին, բայց հիմա խնդիրը ոչ թե այդ 20 կիլոմետրանոց ճանապարն է, այլ ադրբեջանա-թուրքական նոր պրովոկացիայից ֆրկվելը, որովհետև այդ նոր պրովոկացիայի իմաստը հայաստանին մեծ պատերազմի մեջ ներքաշելն է, դնել մեծ բախումների ռուսաստանի հետ եւ ավելի շատ բանի ձերկ գցել միջազգ համանացատման եւ համագործման աշխատանքները։ Վարչապետը նշում է, որ դրա այլ entrank-ը միջանցքային դրամաբանություններ, ինչքանով է դա Իշխանության տիվ 1 դեմքը, որն ամբողջ բանակցային գործընթացից տեղյակ է եւ մշտական շփումների մեջ լինելով նման բանը հայտարարում, ես հիմք չունեմ նրան չհավատալու, ըստեության շատ հնարավոր է, ես ինքսալ այն կարծիքին եմ, որ ադրբեջանցիները մեծ հաճույքով կարող են մեզ իջել այդ 20 կիլոմետրանոց ճանապարհը, որն իրենց համար ընդհանրապես նշանակություն չունի, իրենց համար բնակավայր կապող ճանապարհ չէ։ Բայց այն դեպքում, եթե Հայաստանը իրենz դեպի Նախիջևան տանող ճանապարհին տար միջանցքի կարգավիճակ, ինչքան նրանք փորձեցին ճնշում գործադրել Հայաստանը չհամաձայնվեց, նրանք ել նման քայլի դիմեցին, ըստեության սասովորական մանկական կապրիդի նման քայլեր։ Ես հաստատ համոզված եմ, եթե մենք նայենք քարտեզին, այդ 20 կիլոմետրը, որն անցնում է Գորիցից դեպի Կապան, այդտեղ ոչ մի ադրբեջանական կարևոր բնակավայր չկա, կոմունիկացիա չկա, պարզապես դա մի լծակ էր Հայաստանի վրա ճնշում գործ Ք նա ճիշտ է ասում։ Եզրափակեց մասնագետը։ Որ որ այդ միջոցները սահման ուղղվել ու զամանի վրա աշխատանքներ կատարվեր։ Ես վերջին անգամ հորդորում եմ Տիկին Գասպարյանձես ցուցակը берեք խոհեմություն բավականաչափ, ինքներդ ներերեցուն քնտրեք Էջմիածնի բնակիչներից եւ հերացնեք այդ պաստառները։ Որովհետեւ նորից եմ կրկնում, բոլոր հիմքերն ունենք մեկ ինքներս այդ գործը մեր ուսերին վերցնելու այս քարոզարշավի ծանրաբեռնված օրերին անգամ եւ իրականացնելու եւ եթե մինչեւ վաղը ժամը 2-ը դուք ինքներդ չիրականացեցիք, ապա մենք ենք իրականացնելու ես ուղիղ եթերիցս անմիջապես հետո նաեւ կկապնում ռոստիկանության հասարակայնության եւ լարատվության բաժնի պատասխանատուի հետ անմիջապես կկապնեմ մեր թիմը կկապնվի Եկենտրոնական ընդտրական հանձնաժողովի նախագահի աշխատակազմի հետ վարչապետի աշխատակազմն ապայման կդիմենք, որովհետև գիտեք ինչ կա բարձր ամբիոններից այսպես ճանտած, երբ որ դուք ճամարտակում եք, որ ընտրությունները հավասար պայմաններում պիտի ընթանան եւ ընտրությունների ընթացքում խախտումներ տեղի չեն ունենում եւ Քաղաքացիական պայմանագիրը ջանասիրաբար ապաշխանում է բոլոր արժեքները, որը 2018 թվականին էին նրանք worth դրել, ապա ես ուզում եմ այստեղ հիաստապեցնել ձեզ, ես փաստերով եմ ուզում ձեզ այդ խոսել ու ներկայացնել, որ Եջմիածին համայնքում բաչարձակապես այդ մտնոլորտը չի տիրում, Եջմիածինում շարունակում է մանվելիզմի այսպես rebreeding-ը Էջմիածին քաղաքում քոչարյանական ինչ որ շրջանակներ են փորձում սողոսկել Էջմիածին, սա դու չենք տալու, սա Էջմիածնեցիների հետ միասին դուլ չենք տալու եւ բոլորիդ հրավիրում ենք ողակիկ քաղաքական պայքարի, բոլորիդ հրավիրում ենք քաղաքական բանավեճի եւ